Համբիկ Սասունյանն է դուրս գալիս ոստիկանական բաժնից։ Վերջին անգամ 40 տարի առաջ էր բերմանի ընդարկվել ու ձերբակալվել։ Բոլորովին հուսախապ եմ իմ ժողովրդի, իմ հայրենիքի ոստիկանության վարմունքով։ Լոս Անջելեսում Թուրքիայի հյուպատոսին սպանելու մեղադրանքով 19 տարեկանում բանտարկված Սասունյանը պատմում է, ոստիկանության նոր նորքի բաժին է բերվել պարզապես հարց տալու համար։ Այսօր ոչ մի բան չի եղել, պարզապես հաստվի, որ ինչու ցերպակալում են ուրիշին եւ ինձ ցերպակալեցին։ Ես եթե մի օրենք խախտած լայի, ես գասեի դղամաթուպես, որ օրենք խախտել եմ եւ գսեի աթարեր իրենց ցերպակալությունը։ 40 տարի բանտում անցկացրած Սասունյանն ասում է, ցավալի է, որ հայրենիքում է թեկուզ 3 ժամով ուժայինների ձեռքն ընկնում։ Ամոթ քեզի, Նիկոլ, ամոթ։ Համբիկ Սասունյանն Աբովյան փողոցում է եղել առավոտյան։ Այնտեղից կարմիր բերետավորները 21 ցուցարարի են տարել նոր Նորքի ոստիկանություն։ Սասունյանին բերման ենթարկել է մեծ արձագանք է գտել թուրքական մամուլում։ Ջումհուրիետից մինչև Յենիշաֆակ ցնցությամբ են գրում հայ վրիժառուին բերման ենթարկելու մասին։ Թուրքական մամուլի արձագանքը Իշխան Սաղաթելյանն էլ է տեսել։ Ասում է, իշխանություններին հաջողվել է ուրախացնել թուրքերին։ Ոստիկանությունը այդ քայլով ու Նիկոլը հավանաբար ցանկանում էին թուրքերին եւ ադրբեջանցիներին դուր գալ։ Թուրքական պարբերականները Սասունյանին անվանում են մարդասպան, ահաբեկիչ, ասալայի անդամ, թեև Սասունյանը ասալայի անդամ չի եղել։ Նրան ըստ ներկաների միայն թուրքերը չէ, որ լավ չեն ճանաչում։ Համբիկ Սասունյանն է, ընկեր, դուք դանում եք Համբիկ Սասունյանին։ 40 տարի թուրքերը փորձել են հասնել Համբիկին, չեն կարողացել։ Այսօր հայ ոստիկանը իրականացրեց թուրքի երազանքը։ Արամ Վարդևանյանը, որ վերջին 5 օրերին ոստիկանական ամենատարբեր գործողություններն է տեսել, ասում է, Սասունյանին բերմանի ենթարկելը անհնար էր պատկերացնել։ Ես չեմ կարող անցնել մեկի, ում ասես, եղբայր Համբիկ Սասունյանն ու իրան ձերբակալեն հայ ոստիկանը նման պարտև տա թուրքին եւ ադրբեջանցուն, չեմ պատկերացնում։ Վարդևանյանը կարծում է, թե եւ Սասունյանն ընդամենը 3 ժամ է ոստիկանությունում մնացել, Հայաստանում նրան բերման ենթարկելը թուրքական մամուլը դեռ երկար կհիշեցնի։ Ալբերտ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։